Բարև ձեզ, եթերում օրվա ամփոփումն է, ձեզ հետ է Արփինե Նավասարդյանը, 19:00 դրությամբ առանձնացրել ենք հետևյալ լուրերը։ Այսօր առավոտյան ուժայինները մտել են Գյումրու քաղաքապետարան, որպեսզի բերման ենթարկեն համայնքապետ Վարդան Ղուկասյանին։ Հակակոռուպցիոն կոմիտեն ավելի ուշ հայտարարեց, որ 8 անձ է ձերբակալվել մի խումբ պաշտոնատար անձանց կողմից խոշոր չափերով կաշառք ստանալու, վերջիններիս կաշառք տալու մեղադրանքներով։ Ժամեր անց Գյումրիին դիմադիր համայնքապետ Վարդան Ղուկասյանն ինքը դուրս եկավ համայնքապետարանի շենքից եւ մոտեցավ իրավապահների ավտոմեքենային։ Այդ ընթացքում քաշքշուկ սկսվեց համայնքապետարանի շենքը շրջապատած ոստիկանների եւ համայնքապետի կողմնակիցների միջև։ Ուժայիններն այդ ընթացքում 23 մարդու են ձերբակալել։ Քննչական կոմիտեի փոխանցմամբ քրեական վարույթ է նախաձեռնել Գյումրիում զանգվածային անկարգություններին մասնակցելու, արդարադատության իրականացումը խոչընդոտելու հատկանիշներով։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ Վարդան Ղուկասյանը տեղափոխվել է Երևան։ Նա այս պահին գտնվում է հակակոռուպցիոն կոմիտեում։ Գյումրու քաղաքապետարանն այս կապակցությամբ վաղվանից անժամկետ գործադուլ կհայտարարի։ Վարդան Ղուկասյանի պաշտպան Արամայիս Հայրապետյանը լրագրողներին հայտնել է, որ հակակոռուպցիոն կոմիտեից ծանոթվել է, որ Ղուկասյանն այնտեղ է, ուստի եկել է գործինյութերին ծանոթանալու համար։ Հարցին ինքը լսել է հակակոռուպցիոն կոմիտեի տարածած ձայնագրությունը, այստեղ իրոք Վարդան Ղուկասյանի ձայնն է, արդյոք ինքն է կաշառք վերցրել, նա պատասխանեց. Նման որևէ հանգամանք պարոն Ղուկասյանը չի ընդունում։ Ավելին ասեմ, այդ նկարագրության մեծ մասը, որպես նկարագրում էին 24 թվական դեկտեմբեր, 25 թվական փետրվար։ 2024-ին Վարդան Ղուկասյանը համայնքի ղեկավար չէր, ոչ էլ 25-ի փետրվարին քաղաքապետի ՔՊ-ի պաշտոնակատարին հարցրեք, թե ինչու են նման բաներ տեղի ունեցել։ 6-ից 7 դրվագից միայն մեկն է վերաբերում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման ընթացքին։ Ինչ վերաբերում է Վարդան Ղուկասյանի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, նա նշեց. «Ես մի քանի օր առաջ նշեցի, որ սկսվել է ամբիոնից վարչապետի հայտարարության իրականության գործընթացը, այն է հեռացնել Վարդան Ղուկասյանին քաղաքական եւ հանրային դաշտից։ Քաղաքական դաշտից նման մեթոդներով հեռացնելը հնարավոր է, իսկ հանրային դաշտից հեռացնելը հնարավոր է ֆիզիկապես ոչնչացնելով, որի հետ կապված մենք հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել քննչական մարմիններին, բայց գտել եմ, որ դա քննարկման ենթակա չէ»։ Պաշտպանը կանխատեսեց, որ հավանաբար կալանքի միջնորդություն կներկայացնել։ Վատիկանում Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Հռոմի Պապ Լևոն 14-րդի հետ, տեղեկությունը հայտնում է կառավարության ղեկավարի մամուլի ծառայությունը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել տարածաշրջանային խնդիրներին, այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին, հումանիտար հարցերին։ Նորին սրբությունը շնորհավորել է այդ ուղղությամբ արձանագրված առաջընթացը եւ հույս հայտնել, որ տարածաշրջանում խաղաղության հաստատումը կդառնա համագործակցության եւ կայունության նոր փուլի սկիզբ, նշված է հաղորդագրության մեջ։ Փաշինյանը վստահություն է հայտնել, որ Լևոն 14-րդ Պապի առաջնորդությամբ կշարունակվի Սուրբ Աթոռի եւ Հայաստանի միջև սերտ երկխոսության ավանդույթը, ինչպես նաեւ Հայաստանի համար կարևոր հարցերի նկատմամբ ցուցաբերվող հետեւողական ուշադրությունը։ Հռոմի Պապն իր հերթին ընդգծել է Սուրբ Աթոռի եւ Հայաստանի միջև հաստատված սերտ հարաբերությունները, հատկապես կարևորելով Վենետիկի Միխթարյան միաբանության դերն այդ կապերի խորացման գործում։ Նշենք, որ Փաշինյանը Վատիկան էր մեկնել մասնակցելու 6 երանելիների, այդ թվում հայազգի Իգնատիոս arczepiskopos Մալոյանի սրբադասման արարողությանը։ Հայաստանում ակադեմիական քաղաքի ծրագրի իրականացման մեկնարկի համար ամեն ինչ պատրաստ է։ Այս մասին ակադեմիական քաղաք Հայաստան գիտելիքի միջազգային ֆորումից հետո ճեպազրույցի ժամանակ ասաց Ժաննա Անդրեասյանը։ Մենք նախագծի շուրջ աշխատում ենք արդեն շուրջ 2 տարի եւ բավականին մեծ ճանապարհ ենք անցել, մասնավորապես գլխավոր հատակագծի հետ կապված աշխատանքները վերջնական տեսքի են բերվում։ Մենք նաեւ տրանսպորտային նախագծի մասով արդյունքներ ունենք, քաղաքաշինական համապատասխան վերլուծություններ են արված, ամեն ինչ պատրաստ է, որպեսզի մենք սկսենք մեր ծրագրի իրականացումը։ Մեր գործընկերների հետ միասին հստակեցված է նաև իրականացման ռազմավարությունը, նշել է նա։ Նա ընդգծել է, որ իրատեսական է համարում առաջին փուլում նախատեսվածը մինչև 2030 թվականն իրականացնելը։ Առաջին փուլով նախատեսված է, որ ակադեմիական քաղաքում կլինի տեխնոլոգիական բուհը, կլինեն շուրջ 3600 ուսանողի եւ ակադեմիական քաղաքի աշխատակազմի համար նախատեսված կացարաններ ու այլ անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Հարցին, թե ընդհանուր առմամբ ինչ կարժեն է նախագիծը, Անդրեասյանը չպատասխանեց, շեշտելով, որ նախնական հաշվարկներ ունեն, բայց զերծ մնաց այդ թվերը հնչեցնելուց։ Հոկտեմբերի 18-ին Ազատության հրապարակում հավաքված հայերի քանակը տեսնելուց հետո մի միջակ բեմադրիչ վաղուց արդեն ծանոթ ձեռագրով փորձեց բեմադրել ձայնագրություն օպերացիան։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է մեր ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը։ Հավատացեք, ձեր կառավարած երկրում մարդկանց շահագրգռել պետք չէ, որ դուրս գան ձեր դեմ, դուք ամեն օր շահագրգռում եք, գրել է Կարապետյանը, անդրադառնալով Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանի շուրջ ծավալվող զարգացումներին։ Հայտնում ենք, որ շարժման անունից որևէ մեկի շահագրգռողը ներդրված է հատուկ ծառայության կողմից կամ էլ նրանց գևորիկն է, հավելել է նա։
Այսօր հոկտեմբերի 29 ավտովթար է տեղի ունեցել Արմավիրի մարզում ժամը 12:30-ի սահմաններում Էջմիածին աշտարակ ավտոճանապարհին Դվին ռեստորանային համալիրի հարևանությամբ բախվել են Արմավիրի մարզի բնակիչներ 39-ամյա Վարդան Հեյի վարած էլեկտրական BYD-ն եւ 47-ամյա Սերյան Սեյի վարած Mercedes Magnus-ի ավտոմեքենաները։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով 3 հոգի, որոնց առաջին օգնության են հասել Դվին ռեստորանային համալիրի աշխատակիցները, քաղաքացիներն ու քաղաքացիների հայտնածի օպերատիվորեն ժամանած Վաղաշապատ բժշկական կենտրոնի շտաբ օգնության բժիշկների հերթապահ խմբերը տեղափոխվել են Վաղաշապատ բժշկական կենտրոն։ Վթարի փաստով Վաղաշապատի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, քննիչի հանձնարարականով ավտոմեքենաները տեղափոխվում են ոստիկանության Վաղաշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Կհանդիպենք վաղը, առողջ եղեք։